Կույրաշխարհ հեռուստասերիալի նկարահանումները շարունակում են։ Հեռուստասերիալի Instagram-յան էջում պարբերաբար տեղադրվում են լուսանկարներ, տեսանյութեր, հեռուստադիտողները դիտում և քննարկում են։ Հեռուստադիտողներից մեկի կարծիքով Դիանան, բայց լավն է ժողովուրդ, իր կերպարի հետ կապված քննադատությունները չեմ հասկանում։ Բոլոր ընկերուհիների համար սրտացավ է, իսկ իր համար այսքան ժամանակ ոչ մեկը չանհանգստացավ։ Ու միակ կերպարն է, ով առանց ձևականությունների ասում է այն, ինչ մտածում է։ Շատերի նման կեղծ չի ժպտում կամ լռում, որ խնդիրներից խուսափի։ Վստահ իր կարծիքն է արտահայտում մարդը։ Հուսամ, որ կերպարը ավելի շատ կբացեն ու իր կյանքի պատմությունն էլ կիմանանք, թե ովքեր են ծնողները, որտեղից է եւ այլն։ Իսկ ինչ վերաբերվում է դերասանուհուն, կերպարի շատ լավ էլ խաղում է։ Իր խաղալու ոչն է տենց, հաշվի առնելով, որ իր առաջին սերիալն է մինչ այդ սիտքոմում է խաղացել, կարծեմ։ Շատ էլ լավ ներկայացնում է այն աղջկա կերպարը, ով համարձակ է։ Սրտացավ իր հարազատների հանդեպ ու կարծիք արտահայտելուց չի վախենում։